Քանի որ ձեր ձեռնարկությունը համատեղ ձեռնարկությունը, կխնդրեմ ներկայացնեք նախ ում կողմից եղավ առաջարկը ձեռնարկությունը ստեղծելու, գաղափարը ուղղվածությունը ում կողմից էր եւ ինչպես ստացվեց ներգրավել նաեւ այս ամենի մեջ դրսի ներդրողի։ Գաղափարը ձեռնարկությունը ստեղծելը ծնվել էր շատ շուտ, բայց քանի որ ընձեռնվեց հնարավորություն ներդրումներ կատարել Հայաստանում, մեր սեփականատերերից մեկը եւ երկուսը ավելի շուտ ծեռնամուխ եղան այս պրոյեկտի սկզբի եւ հիմնվեց մի ձեռնարկություն, որը Էլբաթն է։ Երկու սեփականատեր Հայաստանի կողմից են եւ մեկ ընկերություն Kronimet Mining գերմանական եւ որոշեց, որ ներդրումներ արվեր։ Ներդրումները կազմեցին շուրջ 22 միլիոն եվրո։ Լավ, իսկ որքանով է հայաստանյան միջավայրը շահիկան եւ գայթակղիչ ներդրումներ անելու համար։ Այս տարիների ընթացքում ինչ հիմնական ինչ խոչընդոտների եք անցել։ Դե Հայաստանի այսօրվա օրենսդրությունը հնարավորություն է տալիս շահիկան ձևով ներդրումներ կատարել։ Ներդրողների համար լայն ազատ ասպարեզ է ստեղծված, որպեսզի այդ ներդրումները կատարեն, եւ այդ պահը հենց օգտագործվեց, որպեսզի կատարվի ներդրում այդքան մեծ։ Բազմաթիվ են նաեւ ընկերություններ, որոնք այսօր դեռևս գործում են, բայց բողոքում են ներդրումնային միջավայրից Հայաստանի, քանի որ պատճառաբանում են, որ արտադատության ոլորտը մեր մոտ թերի է, հարկային օրենքներն են փոփոխվում անընդհատ եւ բերում են բազմաթիվ այլ փաստեր, որ մեզ մոտ կա հովանավորչություն։ Այ ձեր դեպքում հիմնական խոչընդոտները որոնք են եղել։ Հիմնական խոչընդոտը ես մենք ունենք գերավճար մեր Հայաստանի հարկայնում ունենք գերավճար մոտ 3 միլիոն դոլարի սահմաններում։ Միակ խոչընդոտը լինում է, երբ որ այդ հետ վերադարձը մեր ուշ ենք ստանում կամ ինչ պատճառներով ուշանում։ Ինչ խոսք մեր վարկային դաշտը Հայաստանի Հանրապետության, կարելի ասել, այնքան էլ հարմար չի արտադրողների համար, որովհետև արտադրողը պետք է ունենա երկար ժամկետ փոքր տոկոս, որպեսզի փոքր շահույթի դեպքում ինք կարողանա այդ վարկերը փակել։ Վարկեր վերցնում ենք բարձր տոկոսներով եւ հերոսաբար հաղթահարում ենք այդ դժվարությունները եւ մարում ենք։ Ինչ խոսք, որ ես կասեի, որ մեր տոկոսադրույքները այսօր բոլոր բանկերում բարձր են արտադրողի համար։ Ձեր արտադրանքի ինչ տոկոսն է կազմում ներքին սպառումը եւ ինչ տոկոսը արտահանումը։ Ներքին շուկայում մենք վաճառում ենք 30-ից 40 հազար հատ մարդկոց։ Տոկոսային հարաբերությունը։ Տոկոսային դա 30-ից 40% է, որը որ սահմանում է մեր ոչ մոնոպոլ լինելը։ Եթե դրանից ավել մենք կարողանանք վաճառենք, ապա մենք կգնենք ասեն մոնոպոլ վիճակում եւ համապատասխան դուժեր եւ դուրքեր պետք է տանք։ Մենք չենք ուզում դա անենք։ Մենք ուզում ենք, որպեսզի ներգրողներ լինեն, որպեսզի մենք մեր մրցակցությունը Հայաստանի շուկայում կարողանանք մարսեր մակարդակի ապահովել։ Առողջ մրցակցությունն է գործում ձեզ։ Գոհ եք մրցակցությունից այս դաշտում։ Դե մրցակցություն է գործում։ Հիմա առողջ է, թե մի քիչ հիվանդ է, թե մի քիչ ինչ է, չեմ կարող ասել։ Երբեմն բացական պորտկումներ է լինում, բայց պետք է դիմակայել։